Երևանի պետական համալսարանի բնականոն աշխատանքն այսօր մի քանի ժամով ընթացվեց 13:00-ին, ինչ որ մեկը զանգահարել էր ոստիկանություն ու ասել, թե Մայր Բուհի ֆիզիկայի ֆակուլտետի նկուղում պայթուցիկ սարք կա։ Ահա զանգից 6 րոպե անց փրկարարները տեղում են եղել։ Նախ տարհանել են 2000-ից ավելի ուսանողի եւ Բուհի աշխատակցի, ապա նկուղից մինչև տանիք ստուգել են ֆիզիկայի ֆակուլտետի բոլոր անկյունները։ Դասի ենք անեցին, ասեցին MCS-ը շրջապատելա, տարհանում են ուսանողը ամբողջ շենքը։ Չէ, խոճապ չկա, որտեվ համերա բոլորը համոզված են, որ ոչի բան էլ չկա։ Բոլոր բուհերում մենք ունենք քաղաքապաշտպանության մասնագետներ եւ ունենք պլաններ տարահանման եւ ամեն ինչ, որ ըստ պլանի իրանք բոլորը ճիշտ աշխատեն։ Ուսանողները բոլորը տեղյակ են արտակարգ իրավիճակներում իրացված, պետք է պահեն այսօր եւս ապացուցվեց այդ ամեն ինչը։ Երկու ժամ անց փրկարարներն ու ոստիկանության կինոլոգիական ծառայության աշխատակիցները վերջապես ավարտեցին որոնողական աշխատանքները։ Սակրավոր շներն ու հատուկ սարքերը պայթուցիկ չհայտնաբերեցին։ Ահա զանգը կեղծ էր։ Պայթուցիկ նյութ չի հայտնաբերվել եւ ես հիմա հայտարարում եմ աշխատանքների ավարտ։ Փրկարարներն ավարտեցին առաքելությունը, ուսանողներն ու դասախոսներն էլ վերադարձան դասասենյակներ։ Ոստիկանությունը եւ ազգային անվտանգության ծառայությունը փնտրում են կեղծ ահազանգ կատարողին։ Իդեպ 2011 թվականին մեկ այլ արկածախնդրի մտքով անցել էր ահազանգել, թե նույն համալսարանի քիմիայի ֆակուլտետում ռումբ է տեղադրված։ Այդ դեպքում եւս պայթուցիկ չէր հայտնաբերվել։ Լուիզա Սուքեսյան, Գևորգ Մանուկյան, Աշոտ Սարգսյան, այսօր։